Լինում է, չի լինում, մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման շատ էր սիրում իր միջավայրը, որը բացի ընտանիքից ու ընկերներից այլ մարդկանց էլ էր ներառում։ Միջավայրի այլ մարդիկ, որոնք շատ հաճախ ոչ պակաս հարազատ էինքան ընտանիքի անդամները, հարևաններն էին։ Մեր հերոսի հայրենիքում հարևանություն ասվածը շատ յուրահատուկ ընկալում ուներ։ Հարևանի սահմանումն ամբողջ աշխարհում մեկն է, մարդ, որ ապրում է նույն շենքում կամ բակում, բայց մեր միջին վիճակագրական հերոսի համար հարևանն ուրիշ մարդ է։ Հարևանը գրեթե ընտանիքի անդամ է, որը կարող էր, իսկ երբեմն էլ պետք է տեղյակ լիներ համարյա թե ամեն ինչից։ Այս պատկերացումներն ամրապնդվում էին տարբեր իմաստություններով, օրինակ, մոտիկ հարևանը հեռու բարեկամից լավ է, անպատկերացնելի է իհարկե, բայց լավ, ավելի ճիշտ մեծ հնարավորություններ ունեցող հարևանի առկայությունը կարող էր նույնիսկ ազդել բնակարանի գնի վրա։ Այն ժամանակ մենք ունեինք շենքեր, որոնք այսինչ պաշտոնյայի հարևանը լինելու համար միայն կարող էին լինեին թանկ։ Բնականաբար հիմա նման բաներ չկան։ Թեև մեր հերոսի երկրում իրավական նման ձևակերպումներ չկային, բայց կային բազում չգրված օրենքներ, որոնց մի մասն էլ վերաբերում էր հարևանությանը։ Օրինակ, չգրված օրենք կամ գուցե նաև չգրված սահմանադրության մի հոդված էր այն, որ հարևանությունը պատասխանատու է բարոյական նորմերի պահպանման համար, կամ ավելի ճիշտ, հատկապես հարևաններից մեկը։ Բոլորի շենքերում էլ կար մի առասպելական կերպար, որը տեղյակ էր, թե ով ուր գնաց, ով ինչով է զբաղվում և նույնիսկ ինչպիսի մութ գործեր են արվում շենքում։ Զարմանալի էր, բայց փաստ, որ նույնիսկ մեռնելուց հետո մարդիկ շարունակում էին հարևանություն անել։ Մարդան միշտ ընտրության մեջ գրված արելում մեռած, բայց ես սա ոչ մի տեղ չի կամ, ուզում եմ իմանամ, ես սաղեմ թե մեռած։ Հարևանները հետևում էին, որ չամուսնացածները շուտ ամուսնանան, որ ամուսնացածները գլուխ չպահեն և բազմանան, որ երեխաները, եթե անգամ նրանք արդեն 40 տարեկան են, շուտ տուն վերադառնան, իրոք փոքրերը լուռ մնան և տնայինները անեն։ Հարևանների և ազգականների ամենամեծ փիլիսոփայական ընդհանրությունն այն էր, որ նրանցից ոչ մեկին հնարավոր չէր ընտրել, հետևաբար մնում էր միայն սիրելը։ Հարևան, տիկին Սիվան, հենց իսկ տեսնում է, հրամայում է, էլ չերքես, ու չպարես, ինձ խանգարում ես։ Բայց կար նաև մի ուրիշ ավանդույթ, չնայած անսպար և անսկիզբ հարևանասիրությանն ու հարևանապաշտությանը, գրեթե ոսկե օրենքի նման էր այն, որ տարածքով ամենամոտ հարևանը, որպես կանոն, լինում էր շենքի կամ բակի ամենից անտանելի անձնավորությունը, և այդ հարաբերություններն ի վերջո վեր էին ածվում երկարատև և հյուծիչ մրցակցության։ Բայց մրցակցություն տեղի էր ունենում նաև լավ հարևանների հետ, ընդ որում այն ընդգրկում էր հնարավոր ու անհնար բոլոր տիրույթները, կնոջ նոր շորից մինչև նոր ավտոմեքենա։ Ես կարգրած մտածում եմ, խի պետք է հարևանի սեղանը իմնից լավ լինի, ու այս սիստեմով ինքը կարողա պարքանի, տունը կարողա ծախի, նոր տարի անի, հասկանում ես, բայց ինքը նոր տարին անպայման պետք է անի։ Սա մեր ադաթի մեջ մտածա, ուտեն ծարվում է։ Ճակատագրի հեգդանքով կամ մետաֆիզիկական ինչ-որ աներևույթ օրենքով այնպես էր ստացվել, որ հարևանների հետ բարդ և դժվարին հարաբերությունները փոխանցվել էին նաև մեր միջին վիճակագրական հերոսի հայրենիքին։ Կային լավ, այնպես ոչինչ և անտանելի հարևաններ, միակ լավ հարևանը, որ տեղյակ էր ամբողջ անցուդարձից, թեև երկու հարկ վերևում էր ապրում, բայց դա չէր խանգարում լավ հարևանությանը։ Տղան, որ կալի էր, տղան, պատ տղայնա, նա իրան համ սերնասաններն ա վերացնում, համ բերը, ես գյատեն չի ասկում այդ մերս, նենք դարավոր հարևաններ եք, դարավոր իրար, միշտ իրար մոտ եք։ Բայց ժամանակները փոխվում էին մեր հերոսի հայրենիքում, հարևանության ողջ փիլիսոփայությունն էլ փոխվում էր նրանց հետ, մարդկային հարաբերություններն ավելի սառն էին դարձել, կային հարցեր, որոնց չէին պատասխանում, նույնիսկ եթե ամենալավ հարևաններն էին դրանք տալիս, օրինակ, ինչքան է աշխատավարձդ։ Այդքան վերահսկող աչք, հատկապես այս պայմաններում եւ ասենք հարևանի լավը չուզելով օրական հարյուրավոր ազդանամակներ են գրում, ով է գժվել այս պայմաններում ընտրակաշարքում։ Մեր միջին վիճակագրական հերոսը գտնվում էր հոգեկան անհավասարակշիռ վիճակում։ Մի կողմից նրան նյարդայնացնում էին հարևանների տվաշ չափազանց անձնական հարցերը, բայց մյուս կողմից էլ հարևանության գաղափարի վերացումը մեր հերոսի կարծիքով նման էր աշխարի վերջին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։